Բան քոչ ջան, ներկայացվող տարբերակով մենք առաջարկում ենք ոստիկանության մասին օրենքի առաջին 10-րդ հոդվածի առաջին մասից հանել 4-րդ կետը, որում մասնավորապես ասվում է. Միջոցներ ոստիկանությունը պարտավոր է միջոցներ ձեռնարկել դատավորների, դատախազների, քննիչների, դատական ակտերի հարկադիր կատարողների, ոստիկանության պաշտոնատար անձանց, տուժողների, վկաների, մեղադրյալների, պաշտպանների, դատավարության այլ մասնակիցների և դատավարությունն անցնող անձանց, հանցագործության մասին հաղորդում տվող անձանց, ինչպես նաև նրանց մերձավոր ազգականների կյանք, առողջությունը և գույքը պաշտպանելու ուղղությամբ։ Այս ամբողջը մենք հանում ենք քրեական դատավարության օրենսգիրքը, այս մարդկանց մասին ոչինչ չի ասում։ Եվ սրա փոխարեն մենք ավելացնում ենք մի պարբերություն, որտեղ ասվում է, ոստիկանության օրենքով սահմանված դեպքերում պարտավոր է միջոցներ ձեռնարկել օրենքով նախատեսված պաշտպանության ենթակա անձանց կյանքը, առողջությունը և այլն պաշտպանելու համար։ Այստեղ, այսինքն մենք մի ամբողջ խումբ անձանց, ովքեր հիմնականում առնչվում են հանցագործությունների հետ, դատավարության հետ, հանում ենք, որ ոստիկանությունը այլևս պարտավոր չէ նրանց որևէ կերպ անվտանգությունը ապահովել, և բերում ենք ընդհանրապես պաշտպանության ենթակա անձանց, որոնք առանց այդ էլ պետական պաշտպանության ծառայությունը պարտավոր է նրանց անվտանգությունը ապահովել։ Եվ որևէ այլ օրենքով պաշտպանության ենթակա անձանց մասին սահմանում չկա։ Մի հատ կխնդրեի ավելի մանրամասն մեկնաբանել, արդյոք հենց օրենքով նախատեսված պաշտպանության ենթակա անձանց մասին, երբ խոսքը գնում է պետական պաշտպանության օբյեկտներ հանդիսացող մարդկանց մասին, այսինքն երկրնախագահ, վարչապետ և ազգային ժողովի նախագահ, և ընդհանրապես սրանով սահմանափակում ենք, զրկելով վերոնշյալ բոլոր անձանց ոստիկանության պաշտպանությունը։ Շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ հարցի համար, պարոն Գյորգիսյան, այստեղ մի փոքր հյուրընկալում կա, նախ ստեղ բարձրաստիճան պաշտոնատար անձանց մասին չի խոսքը, այստեղ ոստիկանության պաշտպանության ենթակա օբյեկտների մասին է խոսքը, եթե առաջին դեպքում պաշտպանությունը իրականացնում է ազգային անվտանգության ծառայություն, ապա երկրորդ դեպքում բացառապես ոստիկանությունը, ինչու ենք հանում սուբյեկտների թվարկումը, որովհետև մեր ոստիկանության մասին օրենքը այն հիմնարար իրավական ակտը չի, որ այս սուբյեկտների մասին խոսում է։ Այսինքն սուբյեկտներին պաշտպանության իրավունք վերապահող ակտը ոչ թե ոստիկանության մասին օրենքն են, այլ հարակից այլ օրենքներ են, որոնք կարգավորում են կոնկրետ պաշտոնական անձանց պաշտպանության ենթակա հարաբերությունների մասին դրույթներ։ Օրինակ, դատախազների պաշտպանության մասին խոսում է դատախազության մասին օրենքում, հատուկ հնչական ծառայության քնիչների պաշտպանության մասին խոսվում է համապատասխան օրենքում, փաստաբանների պաշտպանության մասում փաստաբանների մասին օրենքում, ոստիկանության հետ համագործակցող անձանց մասին օպերատիվ հետազոտական գործունեության մասին օրենքում։ Իմաց չունի շրջանակը սպառիչ ոստիկանության մասին օրենքով տալ, որովհետև ծարգացումների միտումն այնպես է օրենսդրական, որ այս շրջանակը գնալով լայնվում է։ Նախկինում օրինակ տրաֆիկինգի զոհերի պաշտպանության մասին խոսք չկար, բայց այսօր տրաֆիկի զոհերի պաշտպանության ուրեմն խնդիրն է վերապահված ոստիկանությանը համապատասխան օրենքի ուժով։ Այսինքն թող ստեղծվի տպավորություն, որ ոստիկանության մասին օրենքի համապատասխան դրույթը, որը դուք ընթերցեցիք, այն հիմքն է, որը հիշալ սուբյեկտներին պաշտպանության իրավունքի վերապահում։ Բոլորովին ոչ, դա առկա կարգավորումների կարծես թե բանն է, վերարտադրությունն է եւս մեկ անգամ ոստիկանության մասին օրենքով։ Կարծում ենք, որ պետք չի սուբյեկտների շրջանակը հստակ ամրագրել, հաշվի առնելով դրանց փոփոխականությունը, ուստի պետք է օգտագործել մի եզրույթ, օգտագործել օրենքով պաշտպանության ենթակա, եթե օրենքը խոսքը տարբեր օրենքների մասին է, նման կարգավորումներ կնախատեսի, ոստիկանության անմիջապես կգործի համապատասխան պարտականությունը, իսկ այդ խմբագրականը հստակ գրված է, որ ոստիկանությունը օրենքով սահմանված դեպքերում պարտավոր է միջոց ձեռնարկել օրենքով նախատեսված պաշտպանության ենթակա անձանց կյանքը, առողջությունը կամ գույքը, ուրեմն պաշտպանելու ուղղությամբ։ Ընդ որում, պաշտպանության ենթակա անձանց նկատմամբ ոստիկանության կողմից պաշտպանության միջոցները իրականացնում են առավելության որոշման սահմանված կարգով, որի մասին արդեն ասացի։ Բայց, պարոն Գյորգիսյան, մի հարցում պետք է ձեր հետ համաձայնվեմ, որ այսօր պաշտպանության միջոցների մասին խոսում եմ միայն քրեական դատավարության օրենսգրքում, դա շատ ճիշտ նկատեցիք, եւ իմ խոսքում ներածական զեկույցի ժամանակ ես ասացի, որ լրացման անհրաժեշտություն կա համապատասխան կարգավորումով, երբ որ հանձնաժողովի նախագահ այդ հնարավորությունը ինձ տա, ես կասեմ, թե ինչ լրացման մասին է խոսքը։ Այո, այդ ձեր ասած ուրեմն խնդիրը սարով մենք լուծում ենք տալու, ես առիթ կունենամ հետո դեր ներկայացնելու։ Շնորհակալ եմ։ Արձագանք
Նայեք, ձեր ասացի հետ կարելի է համաձայնվել, բայց մասնավորապես, հա, դատա պաշտպանների կամ քնիչների հետ կապված, մենք կարծես թե օրենքի բացում ենք եղել։ Չէ, բաց չունենք, քրեական դատավարության օրենսգիրքը այս հարցը փակում է։ Պաշտպանության միջոցները սահմանված են քրեական դատավարության օրենսգիրքով։ Քրեական դատավարություն չէ, այսինքն։ Էդ եմ ասում, եթե քրեական դատավարություն դրանից ներկայացնեմ, բայց մասով ձեր հետ համաձայնվել եմ։ Լավ, դե սպասենք ուրեմն առաջարկը։ Այո, այո, այո։